Շարունակում ենք մեր աշխատանքը առաջինի եթերում, այսօր ես ունեմ երկու հյուր, Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ, Հանուն Հանրապետության կուսակցության ԱԺ պատգամավորի թեկնածու Ռուբեն Մեհրաբյանը, բարև ձեզ պարոն Մեհրաբյան։ Բարև ձեզ պարոն Ստեփանյան։ Եվ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, Հանուն Հանրապետության կուսակցության ԱԺ պատգամավորի թեկնածու Ազատ Արշակյանը։ Բարև ձեզ պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Հարգելի գործընկերներ, այսօր ինչպես եւ նաեւ միշտ կապված ընտրությունների հետ վերջին փուլում խոսելու ենք ընտրություններից Հայաստանը արդեն շուրջ 1 տարի է մտել է նախընտրական փուլ, այո, նախընտրական, ոչ պաշտոնական, բայց փուլ եւ բավականին հետաքրքիր հարցեր են առաջանում այդ ամենի հետ կապված մասնավորապես կաշառքի գործերով քննչականը ամեն աստծո օր նոր հրապարակումներ է հրապարակում 20,000 դրամ, 150,000 դրամ, 100,000 դրամ, 200,000 դրամ եւ փաստորեն տպավորություն է ստեղծվում, որ 21-րդ դարում 2026 թվականին Հայաստանում դեռ կան մարդիկ, որոնք վաճառում են իրենց ձայները, կան մարդիկ, որոնք գնում են այդ ձայները, եւ դա այն ամենից հետո, ինչի մենք բախվեցինք 2020 թվականին, 44-օրյա պատերազմը։ Շատերը մեղադրում են 44-օրյա պատերազմում, հիմնականում այդ փողբաժանողները, որոնք տասնյակ տարիներով փող են բաժանում, գործող վարչակարգին, անձամբ Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը եւ ԿՊ-ն մեղադրում են այդ տապալման մեջ նախկիններին, բայց ես հարցս այսպեսինն է, արդյոք մենք բոլորս, ես հիմա մեղմ եմ արտահայտվում, մենք բոլորս, այսինքն մարդիկ, ովքեր այդ գումարը ժամանակին վերցրել են 5,000 դրամը, 17-ին արդեն 10,000 դրամը, արդյոք այդ բոլոր մարդիկ մեղավոր չեն այդ տապալման մեջ, այդ պետականության տապալման մեջ, որը տեղի ունեցավ 20 թվականին եւ ավարտվեց 23-ին, 20, 21, 22, 23 Եվ արդյոք հիմա այն մարդիկ, որոնք գումար են բաժանում եւ այն մարդիկ, որոնք այդ գումարը վերցնում են, չեն ստեղծում նոր հիմքեր, նոր ապագա տապալման համար, եթե այդ մարդիկ հատնվեն իշխանությունում։ Պարոն Արշակյան, սկսենք ձեզանից, այդ հարցը երկուսի դեմ։ Ականապատում ենք մենք մեր ապագան, քանի որ դա օրակարգ է, նշանակում է ապագան լավը չի։ Մենք վտանգավոր բան ենք թողնում մեզ հաջորդող էլեկտորատին, ընտրազանգվածին, ժողովրդավարությանը։ Ես ասեմ, որ այդ օրենքը ստեղ մենք մի փոքր խնդիր ունենք։ Մեղադրում ենք ընտրողներին։ Ես կարծում եմ, որ նրանք մեղավոր չեն։ Դա գարեջրի մասին օրենքն է։ 19-րդ դարը եղել է, այդպիսի օրենք է եղել գարեջուր բաժանելը։ Գարեջուրը նույնպես աղը եւ գարեջուրը վալյուտա էր, ռեսուրս էր համարվում թանկարժեք, ընտրություններից առաջ գարեջուրը էին բաժանում ու ընտրությունները շահում էին, մանավանդ եթե այդ ընտրությունները հենց գարեջրի տակառի մոտ էր։ Ձեռքով բարձրացնում էին, մեր թաղի այսինչը դառնում է պատգամավոր ու գարեջուրը, դրա գարեջուրն էին խմում։ Հիմա մեր մոտ այդ 19-րդ դարի գարեջրային ժամանակներ են, մենք այդքան հետ են գնացել։ Ես դրանում մեղադրում եմ քաղաքական վերնախավը։ Նրանք են կաշառ վերցնողը պետք է վերցնի։ Եթե դուք դիրար մեջ, ես ընտրող որպես այսպես եմ մտածում, եթե ընտրողն եմ ես ու դուք իրար մեջ բաժանել եք ու ինձ փող եք տալիս, ձեր կուլտուրան դա է, իրար ոչնչացրեք, դուք ունեք դատախազություն, քննչական մարմիններ, դուք ունեք հետախուզություն, դուք ունեք բանտեր, պատժիչ միջոցներ, եթե դուք իրարից գողանում եք իշխանությունը, ուզում եք, որ ես կանխարգել եմ դա, որպես ընտրող, քաղաքական ուժերը, ովքեր որ ընտրություններին մասնակցում են, նրանք պետք է կանխարգելեն կաշառակերությունը եւ կաշառատվությունը, ընդհանրապես իշխանության զավթումը։ Մանավանդ եթե նայում ես դրանց ծրագրերի մեջ տարբերություններ չկա, ընտրողը, ես հիմա պաշտպանում եմ ընտրողներին։ Չմեղադրեք մեզ, որ դպրոցները մեր լավ չեն, բա ոնց եք դուք ձեր երեխաներին ուղարկում այդ դպրոցը, բժշկական հիմնարկները լավը չեն, ասում են դուք ոնց եք այդ բժշկական հիմնարկում գնում բուժվելու, բա ինչ անենք։ Դե ոչ բոլորը ունեն հնարավորություն ԱՄՆ-ում օրինակ երեխա ունենալ ծննդաբերության։ Դրա համար փակում ես նրանց, դու իշխանություն վերցրեցիր, ուրեմն դու արտագաղթի իրավունք չունես, պետք է մենք սահմանափակենք
Հետո եթե դու իշխանավոր ես, արտասահմանում բուժվելու իրավունք չունես, եւ պետք է բուժվես ոչ թե սովորական հիվանդանոցում, այլ զինվորական հոսպիտալում։ Իսկ ընդդիմադիր ունի Պաշտոնյայի մասին է խոսքը։ Ընդդիմադիրը մենք բաժանում ենք կառավարման համակարգի մասնակիցները, իրենք որ իրենց ընդդիմադիր են համարում, մյուսներն էլ դիմադիր, դա ինձ չի հետաքրում, բայց ես առաջարկում եմ, ուրեմն կրթություն եւ բուժում պետք է նրանք ստանան պարտադիր Հայաստանում, պաշտոնյաները նաեւ զինվորական հոսպիտալում։ Հասկանալի է ձեր տեսակետը, պարոն Արշակյան, խնդրեմ, պարոն Մերվան։ Դուք հիշատակեցիք արդեն ամենօրյա ռեժիմով հակակոռուպցիոն կոմիտեի բացահայտումները ընտրակաշառքի, ես այդ դրվագներին կգումարեմ նաև առնվազն արդեն ամեն շաբաթյա ռեժիմով մեր մաքսային մարմինների կողմից բացահայտվող Ռուսաստանից եկած ապօրինի մեծածավալ կանխիկ գումարի այդ բացահայտման դեպքերը։ Ես դրանք ուղղակի փոխկապակցված եմ տեսնում այդ ամենը, այդ նույն տրամաբանության մեջ եւ այստեղ հարց է առաջանում, այդ բացահայտված դեպքերը ինչ են։ Առանձին ինքնագլուխ մարդկանց կողմից ինչ-որ ինքնագործունեության դրվագներ, հա, որ նրանք կատարել են հակառակվելով իրենց ազնիվ կուսակցությունների, այսպես օրինապահ եւ օրինապաշտ կեցվածքին, թե այնուամենայնիվ դա արդեն իսկ ձևավորված կաշառատու ենթակառուցվածքի պարզապես բացահայտված սեգմենտներ են եւ ըստ էության, այո, պետք է զանազանել հանցավորությունը կազմակերպված հանցավորությունից։ Եվ ես հարց եմ ուզում բարձրացնել, արդյոք մեր իրավապահ համակարգը ունի այդ կարողությունը զանազանել մեկը մյուսից։ Եվ ըստ այդմ էլ մենք պետք է հասկանանք, մենք գործ ունենք կուսակցության հետ, թե կազմակերպված քրեական խմբավորման հետ, որը համակարգված եւ կազմակերպված ձևով զբաղված է օրենքի ոտնահարմամբ մարդկանց կամքի վրա ապօրինի ազդեցություն իրականացնելով եւ ըստ էության հարվածներ հասցնելով մեր այո անկատար, բայց ժողովրդավարության հիմքին։ Մենք այս ամենը պետք է կոչենք իրենց անուններով։ Ես ունեմ իմ վարկածը եւ սա քաղաքական գնահատական է, որ դա հենց այդպես է, բայց սակայն այս ամենը պետք է նաեւ իրավական գնահատական ստանա, քրեա իրավական գնահատական համարժեք, որից էլ արդեն պետք է բխեն շատ կոնկրետ որոշումներ։ Այդ թվում նաեւ այո դատական նման կուսակցությունները չպետք է մասնակցեն ընտրություններին։ Ի վերջո հակառակ դեպքում այդ ամենը ուղղակի կասկածի տակ կդնի ընտրությունների արդարությունը։ Նույնն է ոնց որ դուք կազմակերպեք վազքի մրցում առանց դոպինգ տեստի։ Հա։ Հիմա մենք տեսնում ենք, որ ինչքան տեղերից կա, իրանք իրենց ծակել են, ինչ ասեք, լցրել են իրանց մեջ եւ որևէ մեկը հաշվետվություն չի պահանջում, էսի չկարել։ Ով եք դուք։ Այդ ինչ շալվարա, այդ ինչ 50,000, 100,000, 150,000, ուսման վարձա, սվիտերա, չգիտեմ, պարտյանկայա, կալոշա, ինչա, ես չգիտեմ, քյաբաբներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Մարդկանց դրել են կենթանու տեղ ու ոնց ուզում իրենց իրավունք են վերապահում, ոնց ուզեն այնպես էլ վարվեն հետները։ Սա անթույլատրելի է, պետությունը պարտավոր է պաշտպանել քաղաքացուն։ Նույնիսկ ամենաանգիտակից, նույնիսկ ամենացածր քաղաքացիական գիտակցություն, բայց նա մեր քաղաքացին է։ Եվ այնպես չէ, որ պետությունն իրեն պետք է այսպես վերացարկված համարի, որ հա դե ինչ եզակի դեպք է բռնել եւ իհարկե իրավաբանության հիմքն է, որ ամեն արածի համար յուրաքանչյուրը կրում է անձնական, անհատական պատասխանատվություն, բայց դա բազայինն է, թե
Դրա հետևում ինչ է, այդ գնահատականները այո պետք է ունակ լինի տալու մեր իրավապահ համակարգը, նաև դա ամրագրվի դատական համակարգով, բայց մենք գիտենք ինչ խայտառակ վիճակ է այնտեղ եւ ինչ անդունդ կա դրանց եւ մեր պետության իրական պահանջմունքների միջև։ Պարոն Արշակյան, դուք երկար տարիներ բազմամյա քաղաքական փորձ ունեք։ Ես այսօր հերթական, ես դա այդպես եմ կոչում, գելլափների սոցհարցման կներեք արտահայտության համար արդյունքներին եմ ծանոթացել, հիմա թվերը չենք ասելու, դա կարևոր չէ։ Ընդհանրապես, ձեր քաղաքական փորձի վրա հիմնվելով, որքանով են այդպիսի գելլափների սոցհարցումները համապատասխանում իրականությանը։ Գիտեք, որ իրականությանն են համապատասխանում ծրագրի իրականությանը, այսինքն դրանք ոչ միայն արձանագրում են, երբեմն արձանագրում են իրավիճակը, իսկական երբեմն դրանք ծրագիր են, այդպես թող լինի, թող այդպես լինի։ Տեսլական են ձևավորում։ Այո, որ այդպես լինի անակնկալ։ Բարի ցանկությունների ծրագիր է։ Դա ես չէի ասի բարի ցանկություն է, դա չարագործության ձևերից մեկն է, դա զենքի մի տեսակ է, որ օգտագործվում է ժողովրդավարության դեմ։ Դա հիբրիդային պատերազմ, որ ասում են հիբրիդային պատերազմի փոքր տրամաչափի հրետանին։ Ճնշման էլեմենտ պարունակում է այս հասարակական կարգը։ Ես ասում եմ փոքր կալիբրի, ցածր կալիբրի հրետանին է դա։ Դա էլ է հրետանային կրակոցեր մեր ժողովրդավարության վրա։ Ես կարծում եմ, որ նախ եւ առաջ մենք երբ որ խոսում ենք իշխանության օրենքի նկատմամբ անհարգելի վերաբերմունքի մասին, այդպես է ստացվում կաշառակերություն, կաշառատվություն, ընտրակաշարք տվող եւ ընտրակաշարք վերցնող, դա սովորական կաշառք չի, սովորական հարաբերություններ չեն քրեականների մեջ։ Դա իշխանությունը զավթելու գործիք է։ Այսինքն մենք հիմա գործ ունենք ուժերի հետ, քաղաքական ուժերի հետ, որոնք Հայաստանի Հանրապետությունում իշխանություն են զավթում։ Դա զավթում է։ Այստեղ արդեն հարց է առել, բա իշխանությունը ուր է։ Չեմ ասում պետությունը, իշխանությունը անգործության է, իշխանությունը թույլ է տալիս, որ գողություն կատարվի, իշխանությունը գողանում են ժողովրդից, այդ ժողովրդից, ընտրողից իշխանությունը գողանում են եւ ոստիկանը, քննիչը, դատախազը, ազգային անվտանգության ծառայությունը, ազգային ժողովը դա միայն դիտում են եւ մեզ տեղյակ են պահում, տեղեկացնում են, որ գողություն է տեղի ունենում։ Ես կարծում եմ, որ դա խայտառակություն է։ Այ 8 տարվա հեղափոխությունը, որ սկսվել 8 տարվա գնահատականը, այսօրվա այդ հայտարարություններն են։ Հիմա քաղաքացիական պայմանագիրը իշխանության գլխավոր ուժը, այնտեղ երկրորդական ուժեր էլ կան, գլխավոր ուժը հպարտանում է, որ բացահայտում է։ Այդ բացահայտումը կարծում է, թե նվաճում է։ Հաջողություն է տեղի ունեցել, որ տեսեք մենք հայտարարում ենք, գաղտնալսումով բացահայտեցինք, որ իշխանությունը գողանում են։ Ես կարծում եմ դա ինքնախոստովանություն է անգործության։ Ոնց պետք է, ոնց կարող էր թույլ տալ քաղաքական կազմակերպության գոյություն, որի նպատակը իշխանությունը գողանալը եւ օտարին հանձնելն է երկիրը։ Տեսեք նրանց նպատակը իշխանությունը գողանալն է ոչ միայն հարստանալու, չարաշահելու, օգտագործելու համար, այլ երկիրը ուրիշին վաճառելու, տվյալ դեպքում կարծում եմ վաճառքի հանված բան է։ Բա ոնց է իշխանությունը թույլ տալիս, որ քաղաքական կազմակերպություն, որը որոշել է գողանալ իշխանությունը մեր ժողովրդից եւ հայրենիքը հանձնել ուրիշի։ Ու հիմա մենք ասում ենք, տեսեք, մենք տեսնում ենք դա։ Մենք տեսանք, որ գողանում են Հայաստանը։ Հայաստանը տանում են։ Ես կարծում եմ, որ դա ինքնախոստովանություն է անգործության մասին, ոչ պրոֆեսիոնալիզմի, արհեստավարժության բացակայության մասին։ Նրանք պետք է վաղուց բանտում լինեին, կամ նրանց մուտք Հայաստան պետք է արգելվեր։ Այդպիսի կազմակերպությունը չի կարող Հայաստանում գործունեություն ծավալել։ Գողանալ երկիրը վաճառել այլ մի պետության։ Ծրագիրը այդպիսին այդ կազմակերպությունները, ովքեր որ ընտրակաշարք են բաժանում։
Պարոն Մեհրաբյան, եթե իհարկե համամիտ եք պարոն Արշակյանի հետ, ինչու են պատկան մարմինները դիտորդի դերում, երբ մարդկանցից, մեր քաղաքացիներից գողանում են իշխանությունը։ Պատկան մարմինը նախ ինքը իշխանությունը պետք է լինի։ Մենք իշխանության մասին ենք խոսում։ Մենք 20 տարի Հայաստանը գտնվում էր կրիմինալ դիկտատուրայի ճիրաններում եւ այդ ընթացքը կասեցվեց հեղափոխությամբ, սակայն հեղափոխությունը այդպես էլ գնահատական չտվեց ինչ էր այդ դիկտատուրը։ Այդ դիկտատուրը պետության զավթում էր կազմակերպված քրեական խմբավորման կողմից, որը պետությունը վերածել էր հանցագործության գործիքի Աղվան Հովսեփյաններով, մնացած կլուչնիկներով եւ ինքը վարչապետն է ասում, որ ահա մեր առաջ են երրագլուխ ինչն է նույն 2008-ի կոալիցիան դաշնակցություն պարզապես հիմա Ռոբերտ Քոչարյանի Բարգավաճ Հայաստան նույն Գագիկ Ծառուկյանի հետ չկա հանրապետական կուսակցությունը միացել է Սամվել Կարապետյանի այդ ուժեղ Հայաստան կոչվածին, որի հետ կապված ամեն օր տեսնում ենք ինչեր է բացահայտում հակակոռուպցիոն կոմիտեն։ Փաստորեն, այո, պետությունը նրանց հնարավորություն է տվել արդեն լեգալ ժողովրդավարական պրոցեդուրաների միջոցով վերազավթելու պետությունը եւ դա կոչելով լեգալ եւ լեգիտիմ հարց եմ տալիս։ Դա նորմալ է։ Այո, սա նաեւ արդյունք է մատների արանքով ամեն ինչին նայելուն։ Եվ սա խայտառակություն է։ Մենք ամենայն դեպս մեր քաղաքական կուսակցությունը, Հանուն Հանրապետության կուսակցությունը նաև գալիս է այն օրակարգով, որ այս մետաստազները, այո, պետք է մաքրվի։ Չի կարող Հայաստանում այլ պետության շահերը ի հաշիվ մեր պետության բավարարող քաղաքական սուբյեկտը լինել քաղաքական սուբյեկտ, այսպես ասենք։ Սա պատկերացնելի է։ Դե իսկ եթե իշխանության դիրքորոշումը ահա այսպիսին էր, որ ամեն ինչ նորմալ է, ապա իրավապահ համակարգն էլ ինչ է անում։ Կա քրեական օրենսգրքով հանցակազմ, ընտրակաշարք, կա բռնեց, հավաքեց տարավ։ Ավել բան իրավապահ մարմինը չպետք է անի, դա պետք է անի օրենսդիր իշխանությունը, դա պետք է անի գործադիր իշխանությունը, սահմանելով համապատասխան օրենսդրական շրջանակներ, որոնց եւ այդ շրջանակներում էլ աշխատի դատական իշխանությունը։ Արվելա, չի արվել։ Նորմալը, վերջ։ Ինչպես ասում են, արդյունքում գայլերը կուշտ են, ոչխարները երջանիկ։ Պարոն Արշակյան, այսօր հայտնի դարձավ, որ ուժեղ Հայաստանի շատ ակտիվ ջատագովներից մեկը, պարոն Ալեքսան Ալեքսանյանը, մարտի 7-ին 2025 թվականին 2 միլիոն դրամ է փոխանցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաշվին։ Եվ հետո չանցած 1 տարի դարձել է այլ կուսակցության հիմնական հակառակորդի ԿՊ-ի ուժեղ Հայաստանի ակտիվ ջատագով։ Ինչ է տեղի ունեցել, ինչ է փոխվել այդ 1 տարում, ինչը ստիպել է պարոն Ալեքսան Ալեքսանյանին այսպիսի կտրուկ որոշում կայացնել, փոխելով քաղաքական հայացքները ըստ ձեզ։ Քաղաքական հայացքներ ունեցել է, դա հարկավոր է պարզել, դրանք քաղաքական հայացքներ ունենալ են, թե ինքն էլ կաշառք է տվել։ Դա էլ է կաշառատավության մի ձև։ Ըստ երևույթին ինչ որ ակնկալիք է ունեցել քաղաքացիական պայմանագրից։ Իր տրամաբանությամբ։ Իր տրամաբանությամբ եւ հիմա չի ստացվել դա։ Այսինքն բիզնես է եղել, որը ձախողվել է։ Ձախողվել է, ու ինքը որոշել է դառնալ այդ քաղաքական ուժի հակառակորդը։ Փորձում է այլտեղ իր բախտը, բայց դա ինձ ճիշտ ասած հիմա իմ օրակարգից դուրս են այդպիսի մարդիկ։ Ես նորից պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետության օրենքները, քրեական օրենսգիրքը բավարար հոդվածներ ունի Հայաստանի Հանրապետությունը պաշտպանելու ավազակներից։ Մեր օրենքները բավարար են, բացակայում է քաղաքական կամքը։
եթե քաղաքական կամք լինի, ուրեմն դատախազությունը կաշխատի Հայաստանի Հանրապետության դեմ հիմա գաղափարական, հոգեբանական, տնտեսական պատերազմ հայտարարած ուժերը պետք է խիստ պատժվեն, խիստ։ Ընդհանրապես ասում են թող դատարանը որոշի։ Ես պահանջում եմ, որ խիստ որոշի, դատավորը թող ինքը որոշի։ Հաշվի առնելով մեղմացնող հանգամանքները, որ գլխից վիրավորվել է պատերազմի ժամանակ կամ ոտքից վիրավորվել է պատերազմի ժամանակ, դրանք մեղմացնող հանգամանքներ են։ Ես պահանջում եմ անկախության եւ ժողովրդավարության դեմ կռվող ուժերին խիստ պատժել, մեղմ չպատժել, խիստ։ Այ հիմա մենք տեսնում ենք, որ Հայաստանի դեմ, անկախության դեմ, ես ասում եմ, դա թալանի համար չի, նրանք այլ երկրի շահերի ագենտներն են այստեղ, նրանք երկիրն են կործանում, նրանք երկու կարևոր բան, անկախությունը եւ ժողովրդավարությունն են թիրախավորում, ուրեմն այդպիսի կազմակերպությունները պետք է խիստ պատժվեն, պետությունը ինքնապաշտպանության իրավունքով նրանց պետք է խիստ պատժի, մեր պետությունը նրանց խիստ չի պատժում, ընդհանրապես չի պատժում, նրանց գրանցում է, լիցենզիա է տալիս եւ իմ ընկերը որ ասաց լեգիտիմ եւ լեգալ ձևով իշխանություն են զավթում, ոչ լեգիտիմ չի, լեգալ չի, նրանք խախտում են ժողովրդավարության գլխավոր կանոններից մեկը մրցակցության մասին օրենքը, այ որ 2 միլիոն կարողանում է մարդը նվիրել քաղաքական կուսակցությունը, դա արդեն կրիմինալ է, դա արդեն հանցագործություն է։ Նա չի կարող իր աշխատավարձի, միջին աշխատավարձի, եթե կուզեք նվազագույն թոշակի տասնապատիկից ավել նվեր տալ, ոչ ոք չի կարող դա անել։ Միջազգային ստանդարտներ կա, մենք հիմա դիմում ենք գրում, չէ, միջազգային ստանդարտների աղբյուրին, օջախին, ուզում ենք ստանդարտներով ապրել, չի կարող որևէ մեկը 2 միլիոն նվիրել, հարկավոր է ձեռքը բռնել, 2 միլիոնը քանի տարվա նվազագույն թոշակ է, 10 ամսվա, ուրեմն այդտեղից պետք է սկսվի, մարդիկ միլիարդատերերը գալիս են, գրպանից հանում են, կուսակցություն են ստեղծում, գրպանը պետք է փակվի։ 10 ամսվա մի փոքր մեծ թոշակ ասացիք, բայց այնուամենայնիվ, պարոն Մեհրաբյան, մենք ընդհանուր առմամբ այս քննարկման ժամանակ, հարցազրույցի ժամանակ քննարկեցինք ներքաղաքական բացերը, արատները, որտեղ որքանով ես հասկանում եմ, տրամաբանությունը հիմնական մեղավորը դա իշխանությունն է, որը չի ցուցաբերում քաղաքական կամք։ Դուք հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահն եք, հարցս այսպիսին է, ծրագրերի մասին դեռ ժամանակ ունենանք խոսել, նախընտրական շրջանը պաշտոնապես չի սկսվել, նաև դա պահպանենք, բայց այնուամենայնիվ դուք ինչպես եք տեսնում Հայաստանի զարգացումը, այս խնդիրների լուծումը, օրինակ ներքաղաքական, եթե կցանկանաք արտաքին, շատ կարճ, ես հասկանում եմ, որ մենք շատ կարճ չի, Հայաստանը պետք է ամրապնդի իր սուվերենությունը, այս տուրբուլենտ ժամանակներում եւ իր ընթացքի ճանապարհից վերացնի բոլոր այն ներքին եւ արտաքին խոչընդոտները, որոնք ուղղակիորեն բացասաբար չարորակ ազդեցություն են ունենում մեր պետության ինքնիշխանության վրա։ Իհարկե, այս ամենն էլ մենք տեսնում ենք, ուղղակիորեն կապված է Ռուսաստանի հետ, որում Ռուսաստանը թե մեզ դրսից է խնդիրներ հարուցում, տնտեսական, քաղաքական, անվտանգային եւ ներսից վարելով մեր դեմ հիբրիդային պատերազմ։ Այս մարդիկ, ում մասին դուք վկայակոչում եք, այդ հիբրիդային պատերազմում ոչ թե այն խրամատում են, որտեղ գտնվում է մեր հասարակությունը, մեր պետությունը, այլ հակառակ խրամատում են։ Եվ Հայաստանի Հանրապետությունը պետք է վերջ տա այս պատերազմին։ Եվ գործի, այո, պատերազմին, հակառակորդին դիմագրավելու տրամաբանությամբ։ Որքան էլ որ մենք զբաղվենք հիմա մեղմ ասացությամբ, մեզ ցույց տանք որպես կոնստրուկտիվ եւ այլն։ Դա Մոսկվան արդյունքներին չի հավատում։ Դա եւ ոչ միայն ֆիլմ է, այլև կրեդո, եթե կուզեք,
Մոսկվան կանգ է առնում այնտեղ, որտեղ իրեն կանգնեցնում են։ Եվ դրա համար, այո, նաև Հայաստանում պետք է ռուսական ներկայությունը բերվի նվազագույնի։ Ուժայինը զրոյացվի, իսկ մնացածն էլ այսպես նվազագույնի հասցնելով, թողնելով միայն այն, ինչ կարող է լինել կոմերցիոն նշանակության, իշարս այլոց, բայց էքսկլյուզիվ այլևս ոչինչ։ Եվ հարաբերություններն էլ բնականաբար մենք պետք է ընթանանք ոչ շոկային, ոչ կոնֆլիկտային տրամաբանությամբ այնքան, ինչքան դա հնարավոր է, բայց նաև պետք է հասկանանք, որ այդտեղ ամեն ինչ չէ, որ միայն մեզանից է կախված։ Շնորհակալություն պարոն Մեհրաբյան, շնորհակալություն պարոն Արշակյան, շնորհակալություն պարոն Նայք։ Մեր հյուրերն էին Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ, Հանուն Հանրապետության կուսակցության ԱԺ պատգամավորի տեխնացու Ռուբեն Մեհրաբյանը եւ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, Հանուն Հանրապետության կուսակցության ԱԺ պատգամավորի տեխնացու Ազատ Արշակյանը։ Ես Դավիթ Ստեփանյանն եմ, այսպեսին էին այսօրվա մանրամասները, կհանդիպենք։